Եվ կհարգելի է պայմանավորվածությունները եւ այլ եւ այլ։ Մայր Հայաստան կուսակցությունների Տաշենկի մասին ասեմ, որ իրականության մեջ մաքսիմալ ճանկ է ներդրվում քարոզարշավի ընթացքում, այսպես բոլոր հնարավոր անհնարին ուժերով իրենք այդ թիմի տղաները, աղջիկները, թիմի անդամները ամեն ինչ անում են, հա, այստեղ ցավալիորեն մի հատ բան կա, արդեն միացել տեխնազու չլինելու գաղապարը, իշքան էլ որ ուզում են ասեն մենք կգնանք, քվենք, կպահպանենք, մենք այսպես, մենք այնպես, այդ արդեն որոշակի լուրջ դժվարություններ ստեղծեց, հա, այսպես լուրջ առյուծի բաժին քվե չի գնալու, որովհետև ու չի գնալու ոչ թե ուրիշներին է գնալու, պարզապես ընդրության չեն գնալու, այս ընդրության չգնացողների մեծ մասը կգնային կնդրեին, եթե լիներ միասնական ընդդիմադիր տեխնազու, եւ պատկերացեք, արդեն այս խաղացվածության պայմաններում 15%-անոց 15-ից 20% ունեցող օրթոդոքս ընդդիմադիրի քվե, այսինքն դա կարող էր այսպես ոսկե միջուկ լինել ձևավորելու համար իշխանություն, հա, որտեղ չգիտես ով ինչքան քվե է տանելու, եւ այստեղ են 65%-ը, հա, որովհետեւ ինչքան էլ նախորդիվ պայմանավորվածություններ լինեին, օբյեկտիվ իրականությունը կհանգեցներ նրան, որ վերջի պահին կհասկանային, որ այ իրական իշխանապողության հոդ է գալիս, եւ եթե մենք միանում ենք Երևանում այս պահին այս ուժին, վաղնել նաեւ պարլամենտական արտահայտությունների շանսեր ենք ունենում։ Եվ վերջի կուսակցությունը, որի մասին ասես հադուկ ցանկով չասեցի, դա Տիգրան Ազականյանի կուսակցությունն է, որը բոլոր ընդրություններին գիտեք մի հատ էսպիսի ուժ կա, ծոմնալ աշատկա, հա, ինքը էս ուժը իմ համար շարունակում է մնալ այդ ծոմնալ աշատկան, հա, թեում է, հա, սատարում այդ իմաստով, սատարելու իմաստով չի, հա, նայեք ագնհայտ է որ կա ռեսուրս, ագնհայտ է որ կա ինչ-որ թիմ, ցուցակը, ընդրական ցուցակը, եթե նայեք այդ տեխնազուների, գիտեք ես շատերին ճանաչում, շատ բավականին լուրջ հետագից ունեցող մարդիկ կան այդ ցանկում, հա, ու այսպեսի հարց է ցագում, հա, թվացյալ են չընկալվելու անլուրջ վերաբերմունքի կողքի այդպեսի մարդիկ այդ ցանկում, հա, ուրեմն կա մի հատ այսպեսի ներքին բան, հա, դրա անունը տնենք խարիզմա, չգիտեմ էկրանից էս կողմ մարդու որակ եւ այլն, հա, իշքան էլ փորձում են այսպես, հա, Տիգրան Ազականյանին այդ մեմերով, բաներով անել, իմ կարծիքով Տիգրան Ազականյանի գեր սխալը քաղաքական դաշտում չափից ավելի ազնիվ ու անկեղծ լինելն է, քաղաքականության մեջ այդքան անկեղծ չեն լինում, հա, եթե բիզնեսում դա իրեն հաջողություն է բերել, հա, եթե կյանքում դա իրեն հաջողություն է բերել, հա, քաղաքական մարդ չէր եւ մեկը պիտի կողքից հուշեր, որ եղբայր, ես այն տեղը չի էլի, դու չգիտես ուր ես մտնում, այստեղի կարգի ու կալիբրի կազաններ կան, էլի, այսինքն ու ոնց քո մի խոսքը կարան ձևափոխեն, խեղաթյուրեն եւ այլ եւ այլ, հա, ասենք եթե իր ընկերական միջավայրում, բիզնես միջավայրում ինքը ինչ-որ մի հատ այդպես արդարադություն էլ է արել, որը կարար դառնալ անեկդոտ, նույն այնտեղ անցը գնացել է ընկերական շրջապատում, որտեղ իր ընկերներն են, հա, ու ընկերը նրա մոտ մարդուն ընդունում է այնպեսին, որպեսին կա, իսկ այստեղ թե ին կոմից կա, փորձում են անընդհատ սևացնել, փորձում են անընդհատ ինչ-որ բաներ, որոշակի կարծիք է ձևավորվել, ինքը հա ձևավորվել է որոշակի կարծիք, բայց մի հատ կարևոր բայց, որ հաշվի առնելով բոլոր օբյեկտիվ սուբյեկտիվ հանգամանքները, Տիգրան Արզականյանի գլխավորած ուժը, որը այս պահին ըստիս որևէ շանս չունի անցնելու, նույնիսկ այս վերջի մեկ շաբաթում կարող է որոշակի այսպես ճիշտ իրախավորված գործողությունների արդյունքում հայտնվել այդ ցանկում ու շատ մարդկանց խաղաքարեր խառնել, ու սրա համար պետք են հստակ գործողություններ, ուղղակի ես անկեղծ չեմ հասկանում, որովհետև տեսեք, եթե ասենք Միացյալ Հայաստանի պարագայում ասացի, որ ուղղակի չկարողացան լսելի դառնալ, որովհետև գուցե ռեսուրսը չհերիկեց, այստեղ վստահում եմ, այդ ռեսուրսը կա, այսինքն կարող են հենց շտկել իրավիճակը, հա, վերջի մեկ շաբաթվա ընթացքում այն անկեղծությունը, որը դարձել էր մինուս, հա, բերեց արկել էին որպես հադրեր, այդ անկեղծությունը ուղղակի հաշվի ժամերի ընթացքում կարելի է դարձնել պլյուս, այստեղ ուղղակի տեխնոլոգիայի ճիշտ կիրառում, ճիշտ հարցի մոդեցում եւ ճիշտ լուծումներ կեդեր տնել, այն որ ասենք Տիգին Արզականյանը խոսում է վատ հայերենով, կոդրված հայերենով, այսպես փորձում են անընդհատ ներգրավել ոչ լավ, ոչ տրական,
ես մի բան հաստատ գիտեմ, որ օրինակ երբես արդ երկրում, օրինակ որևէ արաբական երկրում խոսում է ճարտոտված արաբերենով կամ պարսկերենով, հա, բոլոր ուրախ են, որովհետև ես իրենց լեզվով այդուհանդերձ փորձում եմ խոսել, հա, մարդիկ ուրախ են, երբ ասում եմ ներողություն եի խնդրում, որ կներեք իմ օրինակ վատ արաբերենի համար, հա, չէ, ինչ ես ասում, շատ հրաշալի խոսում ես, շատ լավ, ես հո գիտեմ, որ վատ եմ խոսում, հա, բայց հասկանում եք, նույնիսկ այդ կոդարված արաբերենով ես շատ ավելի լավ վիճակում էի, քան որևէ արաբ, որովհետև մի քանի պոզիտիվ բաների կողքին նաև ես խոսում էի հաղորդակցում իրենց լեզվով, այնպես որ ես էլ նորից չգիտեմ ինչ տեխնոլոգներ են աշխատում, բայց վստահ եմ ունեն, հա, ոնց որ ռեսուրսի խնդիր չունեն քաղ տեխնոլոգներ ունենալու, բայց ոնց որ մոռացության մատնում են, հա, ինչ որ մի հատ գիծ են բեռնե գնում են ու մոռանում են, որ այդ գծից ինչ որ բաներ են դուրս գալիս, հա, պետք է նորից հավաքել, հետ բերել, այդ հավակումը ոնց որ ես չտեսա, հա, բայց ես էլ եմ ասում, կամ կլինի այսպես զրոյին մոտ քվե, կսպանեմ վերջի շաբաթես մյուս ուժերը, հա, այսօր վերջի շաբաթի այսպես ֆինիշի բա,